Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Լեոնիդ Մարկարյանը ինքը երևույթ է, ոչ միայն քաղաքական կյանքում, այլ նաև ազգային պետական կյանքում։ Ինքը մարդ էր, որը լինելով կուսակցության առաջնորդ երբեք կուսակցամոլ չդարձավ։ Բոլորին հայտնի է, որ ես 90-ականներին եղել եմ ընդդիմադիր Հայաստանի ունեցող ուսանող, ոնց որ իմ սկզբնական եւ այս փուլը շատ ավելի նման է, քան միջին փուլը, ընդդիմադիր ենք եղել։ Եվ բնականաբար իշխանությունների նկատմամբ չունեի բարյացակամ վերաբերմունք։ 2001 թվականին ընկերներից հետ գնացինք ապրիլի 27-ին Լեռնահայաստանի օրներ, Գարեգ Տաթևի վան, Գարեգի Նիժդեի գլխավորությամբ 21 թվականին 1900 հռչակվել էր Լեռնահայաստանի Հանրապետությունը, 2001 թվականին մենք էլ մի շարք պատմաբաններով գնացինք։ Այնտեղ էր նաև պարոն վարչապետը, ես իրան չէի ճանաչում, միայն հեռուստացույցով էի տեսել, ու կառավարության անդամները։ Դրանից հետո ինքը որպես հետո եմ էլի արդեն անալիզ անում, որպես նորմալ հայ մարդ, բոլորին հրավիրեց հացի, այնտեղ հաց տեղը դե պարզ է։ Մեկը ասում է դու կարևարքան եք, մյուսն ասում է դուք էս եք, մեկը սենց է։ Ինձ էլ հերթը հասավ, ես էլ մի երկու բաժակ արդեն տթիարա խմացել ինքը, մի քիչ ավելի անկեղծած է, Նիժդեի առաջնորդապաշտության մասին գործում է, դրա մասին խոսեցի, մեղմ ասած ինքը քննադատական էր էլի։ Ինքը ինձ ասեց մի հատ հետո է այդ տղա, մի հատ ասեք թող գա, ես մի անգամից լրջացա էլի, մինչև մոտեցա իրան, ասի քո ինչին էր պետք էլի։ Քո ինչին էր պետք միսպես, էս նորներ, հյուրասիրում են հյուրասիրել գնալ, քո ինչին էր պետք ելար քննադատեցիք։ Ես մի բան ավել կասեմ, մի բան պակաս կասեմ, խոսես չի լինում, չխոսես չի լինում, բացի պատիվ իրեն ինքը հասկացա, որ այդ իմ պահվածքը ոչ թե անդաստիարակության, լկտիության արդյունք է, այլ ազնիվ ըմբոստության։ Ինքը սենց դա հիշում եմ, ձեռը սենց տարավ, այսենց կրտինքս մաքրեց, գրկեց, համբուրեց, ասեց դուզ մեծ ես երկիրը դզվի, ասի իհարկե։ Ասես պատրաստ ես քո բաժին պատասխանատվությունը վերցնելու, ասի այո։ Ասես դե վաղը քեզ կզանգեն, եթե կուզես դժդրական տղա ես կգաս եւ կխոսենք։ Եվ ես տենց արդեն ընդգրկվեցի Նիժդեյան ուսմունքը, մանավանդ ռազմական մանկավարժության հիմնահարցերը, բանակում գրքույկ գրեցինք, այնուհետև Նիժդեյան գաղափարախոսությունը ներմուծեցինք դպրոցներ, ասենք իր շնորհիվ ա եղել, ասինքն ինքը մեծ մարդ էր էլի, եւ երկրորդը մի բան էլ ասեմ, ԱՄԿ-ի մասին ֆիլմեր նկարահանվում, ես այն ժամանակ արդեն 2006 թիվը կամ 6 կամ 6 թիվներ, կամ 6-ի վերջն է կամ 7-ի սկիզբը, ԱՄԿ-ի մասին ֆիլմեր նկարահանվում, ես վարչապետի օգնականն էի, հայտնի հեռուստաընկերություններից մեկն եմ նկարահանում, այս հայտնի պատճառներով չասեմ, էլի չասեք ռեկլամ եք անում բան, Եվ շատ լավ ստեղծագործական խումբ էր ստեղծվել, դե բայց ես որպես վարչապետի օգնական, նաև որպես պատմաբան նայում էի սցենարը, գնացինք վերջի անգամ նայեցինք, այնտեղ մի հատ գործիչ կար ԱՄԿ-ական, ինքը հիմա էլ կա, երկարատայինների կյանք իրեն, անունը չտան, որը մեղմ ասած շատ խիստ էր քննադատում Անդրանիկ Մարկարյանի կառավարությանը եւ Անդրանիկ Մարկարյանին, եւ ես փորձեցի նախաձեռնություն ցուցաբերել, այդ սցենարից այդ մարդու անունը ջնջեցի։ Ասի ես պետք չի։ Ասի տենց ապել, ես իմ վրա ու արդեն բոլորի անունը կար, բացի այդ մարդու անունը էլի չկար, իր անունը չէր հիշատակում եւ ուրիշներ տենց էր գնում։ Հետո տարանք արդեն նախավերջի օրնա դե սցենարը պետք է տանենք վարչապետին էլ տանք, որ ինքը նայի, մանավանդ ինքն էլ պետք է հարցազրույց տա։ Նայեց, դա բաց դավոյի պես չեմ անելու, էլի, ասում ռազմեջիկ ու ասում է դո ջան, չէ։ Ասես նայեց, ասեց, բայց մարդու անունը ուր է։ Դե ասի պարոն վարչապետ ջան, ասես աուրը քեզ քննադատում է դրան դնենք ինչ անենք, ասես դու պատմաբան չես, ասես հա, ասես ուրեմն իմացի։ Պատմությունը երբեք չի կարելի կեղծել։ Կապ չունի որ ինքը իսկ քննադատում է, ինքը ԱՄԿ գլխավոր երևելի դեմքերից մեկն եղել եւ իր ձեռքով
այդ մարդու անունը գրեց ու ասեց այդո սա քեզ թող դաս լինի եւ որպես եւ որ քաղաքականության մեջ է պատմագիտության մեջ է երբեք քո անձնական ու կուսակցական շահը առաջնային չդարձնես եւ Անդրանիկ Մարկյանի ստացած գլխավոր դասերից մեկը դա է եղել որ խմբակային կուսակցական առաջնորդի շահը չի կարող պետության շահից վեր լինել կուսակցությունը եւ ընդհանրապես միջոց է ազգային պետական հարցեր լուծելու համար Ռոմանտիկ կարող է լինի հարցս, բայց եթե Անդրանիկ Մարկարյանը լիներ այսօրվա Հայաստանում կամ մեր նման կտարապեր կամ սիրտը էլի չէր դիմանա կամ էլ իր անկերների հետ կհամախմբեր եւ Նիկոլին միջանապարհեն այդ երեք տարբերակ Պարոն Շարմազանով նաեւ Ես ես նույնը կարող եմ ասել եւ Վազգենի Պահով Սարգսյան եւ մեր մնացած երևելիների Ես զետիներով հարցերին չեմ ուզում պատասխանեմ Ես չէ որ պակավ քիչ մարդիկ կան Արցախյան առաջի վարչապետը կա առաջի նախագահը կա երկրորդ նախագահը կա երրորդ նախագահը կա բայց դժբախտաբար Նիկոլի կառավարությունն էլ կա